Աղմկահարույց օրակարգ, բոյկոտ եւ փոխադարձ մեղադրանքներ։ Քառօրյան սկսված է, միջանցքներում եռում է խաղաղության այդպես էլ չստորագրված համաձայնագրի թեման։ Եթե օրինակ այնտեղ գրված է, որ հայկական կողմը պետք է կապիտուլացվի, դա նշանակում է, որ ադրբեջանական կողմը նույնպես պետք է կապիտուլացվի։ Թեհրանի կարմիր գծերն ու Արաղչիի կարևոր շեշտադրումները Երևանում, ինչ են խոսել Հայաստանի եւ Իրանի արտգործնախարարները։ Բանակցել բանակցությունների մասին, թե իրական համաձայնություններ, այն ինչ խոսել են Կրեմլն ու Սպիտակ տունը 12 ժամ առայժմ կմնա գաղտնի։ Սկանդալային արտահոսքի հետքերով Միացյալ Նահանգների ղեկավարության չաթում լրագրող է հայտնվել եւ գաղտնազերծել նոր հարձակումների մասին առաջին դեմքերի կարևոր զրույցները։ Թուրքիայում քաղաքական փոթորիկը չի մարում, ի հայտ են գալիս գունավոր հեղափոխության նշույլներ։ Էրդողանը առայժմ չի պատրաստվում նահանջել։